Okay տամ։ Չէ, արդեն ես տվել եմ, նորմալ է։ Դու չես կարա օքեյ տաս, օքեյ ես եմ տալու։ Լավ։ Ահա, մի րոպե։ Посмотреть профиль, էսի պրոֆիլն եմ ուզում նայել։ Լա մի րոպե։ Բարև ձեզ, իմ սիրելի յութուբյան հետևորդներ, դիտորդներ։ Ձեզ հետ Ծովինար Տարոթովա հոգեբանն է։ Ես այսօր իմ աշակերտի հետ եմ, մենք կոնֆերանս պետք է անենք։ Ահա։ Գայանեի նախկին աշակերտ, այսօրվա դրությամբ տարոլայք, կան դոկումենտներ, որոնք որը ես պետք է փոխանցեմ, դա իմ գիտելիքն է, որոնք ես պետք է փոխանցեմ Գայանեին այսօր։ Նախ ներկայացի Գայանե ջան, տարոլոգ Գայանեն հիմա ով ինձ մոտ սովորել է կներկայանա։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շնորհակալ եմ, Ինարա ջան, որ ինձ հրավիրել ես այսօր քո կոնֆերանսին։ Հուսով եմ, շատ հաճելի և հետաքրքիր կոնֆերանս կընթանա։ Այո, հիմա ես քեզ ուզեմ կուղարկեմ, որտեղ էր, WhatsApp-ից կուղարկեմ ես դոկումենտը, սա ոչ միտեղ չկա, որովհետև սա իմ ստեղծածն է։ Ահա, տեսա, Գայան ջան։ Հիմա ես քեզ կուղարկեմ այն դոկումենտը, որը որ դու ավարտել ես իմ մոտ։ Ոչ, դոկումենտ է, սա կգա, տեսնենք։ Ահա, իհարկե, Գայանե ջան։ Էլի բաներ կա, որոնք ես ձեզ սովորացրել եմ, հիմա նայենք դոկումենտների մեջ, մի րոպե, հեշ։ Ահա։ Մի հատ դու ուշադիր նայի քո WhatsApp-ին, ես առաջինն ուղարկի, գրած է տարո քարտեր կլասիկ։ Rider Waite-ով, որ դու սովորել ես, սկաչած կտաս, կբացես, նորից կուսումնասիրես։ Հաջորդ դոկումենտը, որը որ ես քեզ տալու եմ, ահա, մի րոպե, ստեղ չի։ Դու սրանք պետք է ունենաս, Գայանե ջան, դրա համար ասի, էլի։ Եղավ, Ինարա ջան։ Ահա, մեռավ ոչի ստոլը հեսա։ Մի րոպե։ Շատ կարևոր բաներ եմ ես պատրաստել, դրանք էլ կուսումնասիրես, բավականին շատ հետաքրքիր է, կարծում եմ շատ նաև դուրդ կգա։ Եղավ։ Այս բան մենակ ես կարամ քեզ տամ։ Մերսի շատ։ Մի րոպե։ Ես նաև քեզ կուղարկեմ այս հոգեբանական կոնցեպցիան Կարլ Յունգի, որը ես եմ ստեղծել, հենա ուղարկեցի, էլի սկաչած կանես։ Սրանք շատ կարևոր է, որովհետև սրանք իմ գիտելիքներն են, որ ես ինքս ստեղծել եմ, բավականին դրա համար մի ամսից ավել ա քաշել, Գայան ջան։ Հա, կուսումնասիրեմ։ Այո, սրանք շատ կարևոր է, որպեսզի դու իմանաս։ Մի րոպե, հələ մի հատ տեսնենք սրանք ինչ է, այն է, ինչ ես մտա, հա, էսի, չէ, էսի, պետք չէ, էսի, չի բացում քո մոտ, բրոսիստան։ Ինձ պետք է, որ ես քեզ նաև ուղարկեմ նրբությունները։ Ահա։ Ասնավի, դե ռուսերեն դու չես հասկանում, հա, թե հասկանում ես։ Հասկանում եմ, ոչ չեմ հասկանում։ Թե հասկանում ես, ուրեմն ես քեզ այս արխիտեկտուրան էլ կուղարկեմ, ուշադիր, հեսա, կուսումնասիրես, տես ինչ լավ բան եմ քեզ ուղարկում։ Возвращение демонов, механика массовых психозов։ Կարդա, շատ հետաքրքիր է ինքը։ Սենց բան երևի դու առաջ անգամ կտեսնես։ Ես լրիվ ես եմ պատրաստել։ Ահա։ Հեսա։ Ուրեմն, սա էլ ա քեզ պետք որ դու իմանաս, նայ «Путь мастера Таро», սրանք նրբություններն ա, որ դու պետք ա իմանաս, չնայած բացատրում եմ, բայց քեզ էս էլի պետք կգա, Գայ ջան։ Էն ինչ ես տալիս եմ, հենց էսի որ տալիս եմ քեզ, քեզի ահագին կօգնի քո կյանքում, որպեսզի առաջ գնաս։ Ահա, էս ռունաներն ա քեզ պետք չի։ Մի րոպե։ Էս էլ քեզ պետք չի։ Սրանք տղի հայերեն ա։ Եթե հեսա սրանք պետք ա լինել, որ ինքը բացի, որպեսզի դու կարդաս։ Ա, սա կտամ քո տարո քարտեր ֆինալներն ա, սա կկարդաս էլ բավական, էս էլ ա հիմա։ Երևի արդեն հետաքրքրեց, ֆոնից էլ տեսնում ես ինչ հետաքրքիր բան եմ պատրաստել, լակում եմ։ Րոպե։ Հայերեն ես էլի հետաքրքիր բան եմ պատրաստել, որը մի րոպե։ Պետք է։ Հեսա տարոյի ճանաչման դպրոց։ Սա լրիվ իմ ստեղծածն ա։ Եղավ, Ինարա ջան, շատ մերսի։ Ստեղ նաև ռեսուրսների հետ ա կապված, բիզնեսի հետ ա կապված իրան, ընդհանրապես իրականում ոնց կարաս կիրառես, շատ օգտակար բաներ ա, որտեղ սա ես եմ ստեղծել, սա ոչ մտեղ դու չես կարող գտնել։ Տեսնենք։ Էս էլ չի։ Էս էլ հեսա դարձիր քո կյանքի համակարգային, սա բաներ չեմ ասում։ Էս սա Հա, դու ուղղակի ես կնայեմ։ Հա, պետք ա գալու Գայանե ջան։ Տեսնում ես, անիմաստ չի էլ այսօրվա եթերը, մեր հետևորդներն էլ կտեսնեն։ Ուրեմն, ստե քվանտայինի հետ էլ կապ, հա, այս ա, էս էլ ուշադիր կկարդաս, շատ կարևոր ա, տես, անձնական էներգիայի քվանտային ճարտարապետությունը, էներգիաները ամեն ինչ հատիկ-հատիկ նշել են։ Տեսնում ես, մի բան չի, հա։ Հա։ Սա արխիտեկտուրան եմ ստեղծել, լավ, սրանք հետո նստեղ էլ նայենք։ Սիզերինի հետ կապ չունի, մեր ռունաներն ա։ Ստվինք, ստվինք։ Արխետիպերը գրասենյակում ստվի, չէ՞, թե տվի։ Հա, կարիերա։ Կարիերաներ։ Ահա, ոնց օգտագործես։ Ահ, կարծում եմ քեզ շատ ա դուր գալու, որովհետև ահա սա տվեցինք։ Եսից վա հոգեբան դարձիր քո կյանքի, էսի տվեցինք, արխետիպները կարիերայում, գրասենյակում տվել եմ, չէ՞։ Գրասենյակում հիմա Հա։ կնայեմ։ Արխետիպերը գրասենյակում MP4-ով եմ պատրաստել։ Մի վայրկյան։ Ինձ հակառակը զանգում են հիմա։ Չեն թողում։ Մի հատ նայի։ Այս երկու Կյանքի արդեն, համակարգային Main admin-ը, ճանաչում է դասընթացները։ Կարիերայում իրական եսի սկիզբը։ Չէ, ոնց որ։ Հետո է, դարձի քո համակարգայինը չէի տվել, բայց ոնց եմ հիշում տվել։ Հա, դարձիր քո համակարգային, քո կյանքի համակարգային ադմինը։ Այո։ Արխետիպերը գրասենյակում տվել է։ Տվել եմ, չէ՞։ Հա։ Արխետիպը կարիերա եմ նոր տվեցի, ճգնաժամը ձեր իրական եսի սկիզբը տվել է, մի հատ նայ։ Կներես, մի հատ էլ կրկնես։ Ճգնաժամը ձեր իրական եսի սկիզբը։ Հա, տվել ես, վերջում էդ էր։ Տվել եմ։ Կենցաղային վեճերն ու գիտակցություն, հեսա հոգեբանական տարրը, տարո руководство, Տարո руководство, որ տվեցի, դու դա կարաս տանես թարգմանես։ Հա։ Եղավ հեսա։ Տարո руководствоն տվեցինք։ Տարո համակարգային դարձիր։ Կոպի, էսի թվերին մասը դուք կապ չունեք։ Ահա։ Հոգեբանական տարուն տվի, չէ՞։ Հա, նոր եկավ։ Ահա, տարո руководство տվի։ Հա, մի քիչ առաջ։ Հա, հա, կառավարումը։ Մեկ էլ ես քեզ կտամ տարո վեդիկը numbers-ի, հասկացար, չէ՞, ինչ նկատի ունեմ։ Էդ էլ ուսումնասիրի, հետի քեզ հետագայում թվայինի հետ պետք կգա։ Եղավ, Հա, էլի հա։ կթարգմանես։ Լավ։ Ահա, դու ահագին արդեն մատերիալ ունես հիմա, որի համար դու ինձ մոտ որ սովորել ես, դու դրա համար վճարել ես։ Ես մեր աշակերտներին էլ, հա, ասեցի, ովքեր որ ինձ մոտ սովորել են, ես սրանք տալու եմ, դրանցից մեկը դու ես, Գայ ջան։ Շնորհավորում եմ, որովհետև սա էլ է կարևոր, որ դու այս ամեն մի մանրունքն իմանաս։ Բայց ինչ վերաբերվում էր, այստեղ ունենք առաքելության, մատրիցայի եւ այլն, հիմա սրանց մեջ, այս ինչ տեսնում ես, երևում է, Հա։ Որ ցույց են տալի, երևում է, Բաբկեն։ Քո ուղարկածներն է երևում։ Հա, նրանք, Ուրիշ բան դες չեմ սենց տեսնում։ ես եմ տեսնում, երևի դու դժվար էլ տեսնես։ Սրանք ես ինչի համար արեցի, ես բայց մի հատ կուզեի հələ մտնեմ իմ այս Բաբկեն առանձին, մի հատ նայենք, տեսնենք այնտեղ, որովհետև ես ունեմ նկարներ, ահա, քաշած, այսինքն, մի հատ ուզում եմ ես տեսնեմ, Paint-ով ենք, հա, մտնում, թե, ահա, սա էն է, ինչ ես մտա, հա, էսի ռուսների համար եմ արել, ռուսերեն, ահա, մենք ունենք նայել հեսա սրանք, նայենք հայերեններն, հա, հեսա, Գայ ջան, սրանք էլ կտամ, որովհետև սրանք շատ կարևոր է, ոչ թե կարևոր է, քո համար շատ կարևոր կլինի, տես ինչ հետաքրքիր բաներ եմ պատրաստել ու ինչքան խորը գիտելիք ա սա, էլի մեր տարոյի հետ ա կապված, էներգետիկ բաների հետ ա կապված եւ այլն։ Հələ մի րոպե։ Եղավ, Ինարա ջան։ Հեսա Զագրուստեկը, հեսա համ կտամ անել իմիջները, հեսա հələ, բայց մի րոպե մի հատ նայենք։ Այս էս իմ քասածներն անել, հեսա ստե կլինի վապեն։ Հես, մնա սկզբից նայեմ ես, էս որտեղ մի հատ չի, էլի շատ ա։ Տեսնում ես մարդու կենսական էներգիան, պրանը կամ ցի, էսի բավականին, տես, էներգետիկ գողեր եւ թակարդներ, քրոնիկ սթրեսը, վախը, մեղքի զգացումը եւ անցյալի ափսոսանքները դատարկում են ձեր ներքին պաշարները։ Նայ, ուղեղն եմ դրել ստե, վամպիրիզմը էներգետիկ, մարդիկ, ովքեր հրահարում են սկանդալ կամ խղճահարություն, ձեր կենսական ուժով սնվելու համար, Սենց լիքը մի քանի բան, այդ թեմաները որտեղ է դրա հետ է կապված նկարներն է, որոնք հիմա ես հեսա կուղարկեմ քեզ, օքեյ։ Օքեյ։ Հետաքրքիր է, չէ՞։ Շատ։ Չնայած մենք այս մասին տարիները խոսել ենք, ես բացատրել եմ, ես դրա համար սրանք հիմա պատրաստել եմ սենց, որ ձեր համար մարդ եք։ Հիմա տարիների փորձից հետո դուք կկարողանաք սրանք ճիշտ կիրառել ձեր կյանքում։ Վաղը մի օր նաև ինչի՞ չէ, կարող է հետագայում դու ուզենաս դասավանդես, Գայան ջան։ Կարող եմ օգտվել։ Հա, իհարկե, բա քո այս մատերիալները ես իմ դպրոցինն է, իմ աշակերտների համար է։ Հեսա է գալիս, սկզբից շուտ ուղարկեմ։ Հեսա, սկսենք էս առաջինից։ Տես քեզ մեկ։ Մի հատ չի, էլի։ Հես։ Կարաս բացես նայես, շատ հետաքրքիր է։ Անգամ կզարմանաս ոնց է կարողացել առանց սենց մանրակրկիտ էս ամեն ինչը սենց պատրաստի։ Մի համար խելքը Բոլորն էլ կուսումնասիրեմ, Ինարա ջան, բոլորը։ Էս մեկ, երկու, երրորդը, սենց հաշվելով կգնամ։ Մի հատ չէ, էլի շատ-շատ բան ինքը։ Ամեն մեկն ունի իր ճյուղը արդեն կհասկանաս, հետո դու էլ դոկումենտ կպատրաստես, կդնես մի կողմ, Եղավ։ որ ուսումնասիրես, որ հասկանաս, որը որն է, ստե շատ-շատ են։ Մեկ, երկու, երեք, չորրորդը տամ, սենց հերթականությամբ պետք է տամ, էլի ոնց թե խաղում։ Չորս, Հետագայում դու սրանք նաև էսի քոնն ա, հա, մեր մյուս աշակերտներին, Նարինեին, են մեկին, են մյուսին, որ ես մեկ էլ սենց անընդհատ առանձին առանձին իրանց բան չանեմ, օքեյ։ Եղավ, կփոխանցեմ իրանց։ Գործիքները, հա։ Մեկ, երկու, երեք, ովքեր որ սովորել են մեր մոտ, չորս, էսի քեզ հինգ, Ոնց ես ընդհանրապես ամեն Նորմալ, Ինարա ջան։ Նորմալ ա մոտով։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց։ Ընթացքում ձեռքիդ հետ նաև կարող ես բացել, նայել, Գայ ջան, էսի վեցն էր որ տվի։ Չորս, հինգ, Նայեք, թե վեց։ ինչքան հետաքրքիր բան եմ պատրաստել, որ հասու լինի։ Յոթ։ Սա ընդհանուր ինչ որ ես քեզ ուղարկեցի, տարոյի կուրսն է, ընդհանուր, ոչ թե միայն բազային, այլ պրոֆեսիոնալ, հա, ընդհանուրն եմ տալի, որովհետև դուք ինձ մոտ պրոֆեսիոնալ եք սովորել ընդհանուր։ Ահա։ Երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ։ Ահա, դե ուղարկենք էլի։ Չէ՞։ Հա։ Ահա։ Ասենք այսքան անում։ Մի հատ չի էլի։ Հիմա մեր հետևորդները զարմացած կլինեն, որ էս ստենան։ Էս էլ հեշտ գործ չի էլի, ինձ միշտ լավ գիտես։ Հա, շատ դժվար է, իհարկե։ 6, 7, 8, 9, 10, այսպես 11։ Տեսնենք Քո կատարած աշխատանքի վրա իմ կարծիքով պիտի չզարմանան հետևորդները։ Ինչի վրա զարմանա։ Չզարմանա չտեսնել բան։ Ահա։ Էսի մեծ ֆունդամենտ ա քո համար, որովհետև քեզ տրված ա։ Ես չեմ մոռացել, որ դու 8 ես։ Գայանե ջան։ Հասկացա՞ր։ Դու ոչինչ չես մոռանում։ Այ, ես սպրավեդլիվի մարդ եմ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 9, 10, 11-ն էր, չէ՞, տվեցի։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Մի հատ հաշվի։ 11։ Հա։ Ահա, տալիս ենք 12-ը։ 75 տվի, հեսա 71, սենց հաշվելով շուտ ուղարկեմ։ Տեսնես ով էր։ Մեր Նարմեն ա երևի, չգիտեմ ով ա։ Հա, պարոն Նարմեն 25։ Յա, այդ ինչ եղավ։ Գայան։ Լսում եմ, Ինարա ջան։ Էս մի կորավ քո WhatsApp-ը։ Չէ, կա։ Որտեղ ա։ Կորավ, ստաս։ Չկա։ Վայ։ Ես կապի մեջ եմ։ Այ, հեսա է, մի րոպե, ուղարկեմ։ Իմ հետ ա կապված էս։ Այս Zoom-ն ա։ Մի րոպե, մի րոպե, Գայան ջան։ Չլինելու ոչ մի բան չկա։ Մի րոպե։ Ահա։ Հիշվեք։ Մի վայրկյան համբերի։ Այս։ Ասենք առաջ 12-ը, չէ, տվեցի։ Հա։ Ահա։ 71-ը տվինք հեսա։ 72-ն ա, հետո 73-ը կտամ։ 72-ը եկավ։ Ըստ այսպես 7-3։ 4։ Մնաց մի հատ։ 76, հեսա 75-ը ուղարկի։ Դե էնդի էլի բաներ կա, դրանք կապված ա 75 մուրաս։ 75-ը ուղարկել ես։ Հա, 6-ը, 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 այ, հեսա։ 3, 4։ Վերցնացեք, պետք է մի բան անենք, թե չէ, 69։ Հեսա, 75-ը ուղարկել է։ Այո։ Էս էլ վերջին։ 76։ Մի հատ կուզեմ բացես, նայես, տենաս, դե էստից հիմա փակում եմ հելնեմ, դու մի հատ բացի նայ, քո կարծիքը հայտնի, հետաքրքիր կլինի լսել, ես էկրանը մեծացնեմ հիմա։ Ահա։ Մի րոպե։ Բանաձևի ցիկլը ինչպես փոխել։ Հետաքրքիր է շատ։ Հետաքրքրեց։ Արդեն կիմանաս ռեսուրսների, ֆինանսների հետ կապված ոնց օգտագործես ճիշտ։ Հələ մի բան չի, դե շատ բան է։ Կուսումնասիրես, ես գիտեի, որ դուր կգա, նաև կիսվի դրանք, դու քո համար դոկումենտը ստեղծի, նաև ուղարկի այն մարդկանց, ովքեր սովորել են մեր հետ։ Նարինեին ճանաչում ես, չէ՞։ Հա, գիտեմ, ուղղակի համարը չի մնացել իմ մոտ։ Համարը ես քեզ կտամ։ Փոխանցես։ Սիրունին էլ կուղարկես, Սիրունն էլ քիչ բան իմ մոտ է, դե ժամանակ չեղավ, ես սրանք պետք է պատրաստեի, որ նոր ուղարկի։ Հասկացա՞ր։ Եղավ, Ինարա ջան։ Շատ մեծ ռեսուրս է պարունակում, թանկ ինֆորմացիա, որը որ խորհուրդ եմ տա շատ մարդկանց հետ կիսվել, անծանոթ մարդկանց հետ, ինչի, եթե հետագայում ձեզ որ շատ մեծ պրակտիկա կունենաք, որպեսզի սովորեցնեք աշակերտներին եւ այլն, հա, մի մոռացի։ Քո նման Խազնանյան երկու, ուրեմն իրա միսիան 8, էդի մեկ էլ Արսինեն թվաբան։ Եղավ, Ինարա ջան։ Շատ շնորհակալություն։ Դրա համար լավ կիրառի, ճիշտ սովորի, որ վաղը միս օր դու էլ կարողանաս ճիշտ ուղու վրա նախ լինես։ Եղավ, շնորհավորում եմ, Գայ ջան։ Եղավ, շնորհակալ եմ։ Սիրունի ու բանի համարը ես քեզ կթողեմ, երկուսինն է, ուղարկի սրանք, եղա՞։ Իսկ ինչ որ բան ունես ավելացնելու, թեման այսօր սա էր լինելու, ասենք դե ես մենք մեր հետևորդներից բան չունենք թաքցնելու։ Ես ուզեցի, որ ամեն մեր հետևորդներն էլ տեսնեին, լսեին այս մասին, որովհետև այո, ովքեր որ ինձ մոտ սովորում են, սա լուրջ գիտելիք է, հա, մնացած արդեն դու կարաս ասես քո Գայ ջան կարծիքը։ Ես իմ կարծիքը հայտնեմ։ Ինչ կա, կարաս Եղավ, արդեն ասես։ Շնորհակալ եմ շատ թանկ տեղեկատվության համար։ Շատ բարձր եմ գնահատում քո աշխատանքը, Ինարա ջան։ Եվ ճիշտ կկիրառեմ քո տված գիտելիքները։ Անչափ շնորհակալ եմ։ Ապես։ Դրանից ճիշտ չկա։ Այսօր սենց կավարտենք, եթե ուրիշ հարց ունես, շարունակենք, եթե չէ, կավարտենք։ Չէ, Ինարա ջան, էլ հարցեր չունեմ, շնորհակալ եմ։ Всё, ես էլ։ Խնդրեմ, Գայան ջան։ Լավ եղի, կհանդիպենք հաջորդ մեր եթերում։ Այսօր այսքան։ Եղավ։